Լավագույնը նրա փառքի համար Օսվալդ Չեմբերս օր ապրիլի 11 Կատարյալ և արդյունավետ աստվածություն որովհետև եթե նրա մահի նմանությունովը նրա հետ տնկվեցանք ապա նրա հարությանն էլ նման կլինենք Հռոմեացիս 6:5 խոսք Հարությանն էլ նման կլինենք Ապացույցը, որ ես խաչվել եմ Տեր Հիսուսի հետ այն է, որ ես հստակ նմանություն ունեմ նրան։ Տեր Հիսուսի հոգին գործում է իմ մեջ և փոխակերպում իմ կյանքը Աստծո առջև։ Տեր Հիսուսի հարությունը նրան իշխանություն է տալիս ինձ Աստծուց կյանք տալու։ Իմ կյանքն այժմ պետք է կառուցվի նրա կյանքի հիմքի վրա։ Ես կարող եմ ապրել հարություն առած Տեր Հիսուսի կյանքը նաև ներկայումս և դրա դրսևորումը սրբությունն է։ Պողոս առաքյալի բոլոր նամակներում տարածված է հետևյալ միտքը. Եթե ես որոշում եմ կայացնում նույնացնել ինձ Տեր Հիսուսի մահվան մեջ, ապա Տեր Հիսուսի հարություն առած կյանքը կներթափանցի իմ մարդկային էության յուրաքանչյուր մասնիկի մեջ։ Ինձ անհրաժեշտ է Աստծո ամենակարողությունը, նրա կատարյալ և արդյունավետ աստվածությունը, որպեսզի ես ապրեմ Աստծո որդու կյանքը մարդկային մարմնով։ Սուրբ Հոգուն չես կարող որպես հյուր հրավիրել քո կյանքի տան միայն մեկ սենյակ, նա լցվում է ամենուր։ Եվ հենց որ ես որոշում եմ կայացնում, որ իմ հին մարդը, այսինքն իմ ժառանգած մեղքը, պետք է նույնանա Տեր Հիսուսի մահվան հետ, Սուրբ Հոգին կմտնի իմ մեջ և կվերահսկի ամեն ինչ, իմ գործը լույսի մեջ քայլելն է և հնազանդվել ամեն ինչին, ինչ նա կհայտնի ինձ։ Հենց այն պահին, երբ մեղքի մասին որոշում կայացնեմ, հեշտ կլինի համարել, որ ես իսկապես մեռած եմ մեղքի համար, քանի որ ես անընդհատ բացահայտում եմ Տեր Հիսուսի կյանքը իմ ներսում։ Հռոմեացիս 6:11 խոսք Ինչպես մարդկության միայն մեկ տեսակ կա, այնպես էլ կա միայն մեկ սրբության տեսակ՝ Հիսուսի սրբությունը։ Եվ հենց այդ սրբությունն ինձ տրվեց։ Աստված իմ մեջ է դնում իր որդու սրբությունը։ Ես պատկանում եմ նոր հոգևոր կարգի։